Պնդում են, որ Ապոլինի ձեռնարկատիրական գործնեությամբ է զբաղվում Ծառուկյանը եւ նրա հայտարարությունները ապրիլի 19-ին այդ մասին են վկայում կամ կասկածներ են առաջացնում, որ նա իսկապես ձեռնարկատիրական գործնեությամբ է զբաղվում, ինչը հակասում է падգամավոր լինելու փաստին։ Ինչ կարող եք ասել? Մենք բազմիցս հայտարարել ենք, որ օրենքի առաջ բոլորը հավասար են։ Սա նույնպես օրենքի խնդիր է, եթե կարող են ապացուցել, եթե որևէ մեկը հայտարարություն է անում, որևէ մեկը անձի վերաբերյալ, պետք է ինքը ապացուցի։ Թող փորձեն ապացուցել, որ կա նման բան։ Դուք տեսել եք մեջբերումներ էին արել Գագիկ Ծառուկյանի խոսքերի, օրինակ հրահանգել է ցեմենտի գինը 10,000 դրամով իջացնել, կամ հրահանգել է կառավարիչներին աշխատավարձ տալ։ Ասում են, սա վկայում է հենց այդ մասին։ Այնինչ ասվում է, չպետք է հիմք ընդունել, հիմք պետք է ընդունել միայն օրենքով քննված դեպքերը եւ դատարանի որոշումը։ Երբ որ մենք կունենանք քննություն, որի արդյունքում դատարանը որոշում կկայացնի, մենք կարող ենք մեկնաբանել այդ որոշումը։ Կարո՞ղ է Ձգագիկ Ծառուկյանը ձերկվել մանդատից։ Այսինքն դուք գիտեք ինչ վերացական հարցեր եք տալիս, այսինքն կարող է ինչ որ պատերազմ սկսել, կամ վերացական չենք խոսելու, մենք որոշել ենք, որպեսզի կոնկրետ խոսենք, կոնկրետ խնդիրը դրել է քաղաքացու որոշում կառույցը, եւ այդ խնդիրը կքննարկվի ըստ օրենքի, բոլորը հավասար են օրենքի առջև, նորից եմ ասում, որը մեկը արտոնյալ չի այս երկրում, եւ վարչապետը հայտարարեց, որ չկան օլիգարխներ պարլամենտում, այսինքն չկան գործարարներ եւ կան սեփականատերեր, մենք հիմք ենք ընդունում երկրի բարձագույն իշխանության հայտարարությունը։ Պարոն Բագրատյան, ինձ համար հիմք, որը մեկի բամբասանք ես չեմ կարող քննարկել։ Օ, օրվա ընթացքում բազմաթիվ խոսակցություններ ունեմ տարբեր մարդկանց հասցե։ Ինչ, բոլորը մենք պետք է քննարկենք։ Ես ցանկանում եմ, որ մեր ժամանակը մենք օգտագործենք արդյունավետ։ Պարոն Բագրատյան, հիմնական մեղադրանքը, որ հնչեցնում են, որ պարզ չի, երբ որ Գագիկ Ծառուկյանը հանդիպում է գործարարների հետ, նա որպես արժե պատգամավոր է հանդիպում, թե որպես գործարար։ Այսինքն հիմա եթե դուք կամ ես որպես պատգամավոր հանդիպեմ գործարարներին, դա կարող են բնորոշել, թե ես ինչպես եմ հանդիպում։ Սեփականատերը պետք է բնականաբար հոգ տանի նաև ամեն մի քաղաքացու, հատկապես այն գործարանում աշխատող, որը հավատարմագրման են, կառավարման է տրված։ Եթե տրված է հավատարմագրային կառավարման եւ պարոն Ծառուկյանը քաղաքական կուսակցություն է ներկայացնում, պետք է քաղաքացիների շահը սպասարկի թեկուզ որպես քաղաքական ուժի ղեկավար։ Այսքան բան։ Չէ, խոսքը ներդրողների մասին է, պարոն։ Ներդրողներին ես, դուք, բոլորս, այդ պարոն Ծառուկյանը պետք է հրավիրենք մեր երկիր եւ փորձենք ապացուցել, որ մեր երկրի գրավչությունը բավարար է ներդրումների համար։ Եթե դա դատապարտելի եք համարում, դա ձեր իրավունքն է։ Հիմա իրենք հենց այդ հարցն են բարձրացնում։ Ասում են, արդյոք այստեղ խնդիր չկա, որ պարոն Ծառուկյանը հանդիպում է ներդրողների հետ, նա որպես բարի կամքի պատգամավոր է հանդիպում, թե հանդիպում է որպես անձ, ով հետագայում նաեւ շահույթ է ակնկալում։ Հանդիպում է որպես անձ, որ այս երկրում ունի հեղինակություն, որը քաղաքական ուժի ղեկավար է եւ երկրում հարգված մարդ է, եւ եթե իր խոսքը ընդունելի է ներդրողների համար, փորձում է երկրին հանրությանը օգնել, որպեսզի ներդրողներ հրավիրենք եւ կարողանանք երկրում աշխատատեղեր ստեղծել։ Իսկ պատգամավորի գործառույթները միշտ չի մտնում բարելավել ներդրումային միջավայրը օրենսդրական նախաձեռնություններով, ոչ թե հանդիպումներով ներդրողների հետ։ Հիմա Վարգաճ Հայաստանից շատ որևէ այլ քաղաքական ուժ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես չի եկել։ Անձամբ ես 6 նախաձեռնություն արել եմ 3-ը ընթացքի մեջ, այսինքն 10 նախաձեռնություն շաբաթվա վերջ անձամբ ես եմ ներկայացրել։ Ավելին որևէ այլ պատգամավոր չի ներկայացրել։ Նշանակում եմ, ենք օրենսդրական նախաձեռնությամբ չենք զբաղվում, մենք օրենքներն ենք կարգավորում, այդ թվում եթե կարող ենք նաև ներդրողներին ենք հրավիրում։ Դրանում որևէ վատ բան չեմ տեսնում։